Բարև ձեզ հարգելի դիտողներ, YouTube-ի Անիմալիքի եթերում զրուցելու եմ քաղաքագետ Գուրգեն Սիմոնյանի հետ, կարող եք բաժանորդագրվել YouTube-ի Անիմալիքին եւ հավանել այս տեսանյութը, կարող եք բաժանորդագրվել նաեւ Գուրգեն Սիմոնյանի YouTube-ի Անիմալիքին, որի հղումը կտեղադրեմ նկարագրությունների բաժնում։ Բարև ձեզ, պարոն Սիմոնյան։ Բարև ձեզ։ Պարոն Սիմոնյան, հայ-ադրբեջանական սահմանին, ինչպես պաշտոնյաներն են հայտարարում, տեղի ունենում սահմանազատում, դուք ինչպես եք այս գործընթացը գնահատում, սա ուներ այլ ընտրանք, կարող էր ամեն ինչ լինել այլ բովանդակությամբ, թե ոչ։ Ես սա համարում եմ արկածախնդիր քաղաքականություն, որտեվ այս քաղաքականության վերջնարդյունքը որևէ մեկ կողմի համար Հայաստանի Հանրապետությունում, այդ թվում այդ գործընթացը ծավալող պետական պաշտոնատար անձանց կողմից չի երաշխավորվում։ Իսկ որը կլիներ երաշխիքը այդ իրողությունների, երբ որ դեմարկացիան եւ դելիմիտացիան, որը ըստ էության չափազանց բարդ չափագրական աշխատանք է, դրանք կարող են տարիներ տևել, դրան նախորդ է խաղաղության պայմանագիրը։ Ըստ էության խաղաղության պայմանագիրը չեն կարող հաջորդել դեմարկացիային եւ դելիմիտացիային, դեմարկացվում եւ դելիմիտացվում են այն սահմանագոտիները, որոնք որ անկապտելիորեն մերժած են լինում ռազմական ուժի բիրտ կիրառումը, ռազմական միջամտությունը եւ ուժի կիրառումը։ Իսկ ես կարծում եմ, որ Հայաստանի Հանրապետությունը եւ Ադրբեջանը պետք է բանակցեին հաշտության պայմանագրի շուրջ, այդ հաշտության պայմանագիրը պետք է ունենար 4-ից 5 կետ, ոչ ավելին, ընդհանրական կետեր, այնտեղ պրեամբուլան կարող էր ելնել, որ Հայաստանի Հանրապետությունը եւ Ադրբեջանի Հանրապետությունը առաջնորդվելով տարածաշրջանում խաղաղության եւ կայունության հեռանկարով, հեռանկար ձևավորելու հանգամանքով, նաեւ հայ եւ ադրբեջանցի ժողովուրդների հարատեւ բարեկամական կապեր հաստատելու եւ խաղաղ համակեցություն ապահովելու շարժառիթներով հաստատում են այս պայմանագիրը։ Առաջինը, երկու պետությունների միջև տարաձայնությունները չեն կարող լուծվել ուժի կիրառմամբ։ Ուժի բացառման սկզբունքն է առաջի կետը։ Երկրորդ կետը՝ Հայաստանի Հանրապետությունը եւ Ադրբեջանի Հանրապետությունը հանձնարարում են եւ շահառու են կար ժամանակահատվածում պատրաստել իրենց քաղաքացիների խաղաղության։ Երրորդ կետը՝ Հայաստանի Հանրապետությունը եւ Ադրբեջանական Հանրապետությունը պայմանավորվում են շփման գծի ողջ պարագծով մեկ ապա միլիտարիզացված գոտի հաստատել, որտեղ կտեղակայվեն միայն այդ շփման գոտու վերահսկողություն իրականացնող թեթև սպառազինությամբ դիտարկող, տեսադիտարկող սահմանապահ ուժեր։ Սա որ երրորդ կետը ասեցի, երրորդներ չէ՞ երեք։ Չորրորդ կետով պետք է պայմանավորեն Հայաստանի Հանրապետությունը եւ Ադրբեջանի Հանրապետությունը փոխանակվում են դիվանագիտական առաքելություններով եւ այսուհետ դիվանագիտական առաքելությունների միջև փորձելու են բոլոր տեսակի հանգամանքները, որոնք տարիների խնդիր ունեն, հանգուցալուծել բանակցային մեթոդով։ Եվ հինգերորդը, ենթադրենք Հայաստանի Հանրապետությունը եւ Ադրբեջանի Հանրապետությունը ենթադրենք պայմանավորվում են խորհրդային միության 1975 թվականի Հայաստանի ՀԽՍՀ-ի եւ Ադրբեջանական Սոցիալիստական Հանրապետության միջև վարչատարածքային սահմանը ընդունել իբրև պետական սահման։ Բայց նկատի ունենալով նպատակահարմարությունը, այդ քարտեզի փոքր խորություն ենթադրող մարտավարական հատվածներում նպատակահարմարությունից ելնելով որոշակի փոփոխություններ կատարելու վճռականությամբ, որոնք որ կբացառեն հետագա սերումները։ Այս պայմանագիրը 5 կետանոց պետք է լիներ բանակցային օբյեկտ։ Եթե այս պայմանագիրը չկա, ցանկացած սահմանագծում եւ սահմանազատում սադրանք է, սադրանք եւ ապակայունացնող հանգամանք։ Բոլոր նրանք, ովքեր որ ասում են բոլոր ռիսկերը նվազել են այս պայմանագրի կնքմամբ, նրանք չեն կարող իրենց խոսքերին տեր կանգնել, որտեղ նրանց խոսքերը որևէ կերպ երաշխավորված չէ, ոչ մի փաստաթղթով գոնե, անգամ փաստաթղթերը ըստ էության երաշխավորիչ չեն, բայց դրանք շատ ավելի դժվար է խախտելը, քան դրա բացակայությունը, հասկանում եք։ Այդ մարդիկ, ովքեր որ հայտարարում են, որ այս իրողությունները հեռացրել են, վանել են պատերազմական ռիսկերը, մոլորության մեջ են,
կամ միտումնավոր ապակողնորոշում են հասարակությանը։ Հետևաբար մենք պետք է ձեռն պահմանանք այդպիսի անպատասխանատու հայտարարություններից։ Անգամ ես այս իրավիճակներում չեմ փորձում մարգինալացված տեսակետ հայտնել։ Ես ասում եմ, որ սա արկածախտրություն է, կարող է հանգեցնել ողբերգական իրողությունների։ Կարող է հանգեցնել ողբերգական իրողությունների։ Հետևաբար Հայաստանի Հանրապետությունն ու Ադրբեջանը ունեին մեկ որակարգ՝ ձևավորել խաղաղության պայմանագիր, եւ բանակցությունները պետք է ընդունեն խաղաղության պայմանագրի շուրջ։ Ընդ որում այնտեղ կետերից մեկն է պետք է լիներ այն երկրորդ կետում, որ պատրաստում են ազգագնացությունը խաղաղության, պետք է նաև Արցախի հայերի բնական իրավունքների մասին կետ գտնել, պարտադիր Արցախի հայերը պարտադիր իրենց պապենական բնորանում անկաշկանդ բնակություն հաստատելու եւ Հայաստանի Հանրապետության հետ անկաշկանդ կապ ունենալու իրավունք պետք է ունենան, եւ այդ կետի մեջ էլ ենթակետով պետք է պարտադիր նշված լիներ անհետ կորածների մասին տեղեկատվություն եւ գերիների լիարժեք փոխանակում մեկը մյուսի հետ։ Այս փաստաթուղթը քանի չկա, ես համարելու եմ այս գործընթացը եւ այդ ձևավորված փաստաթուղթը, որը որ համարում են դեմարկացիա եւ դելիմիտացիայի պատշաճ փաստաթուղթ, ուղղակի անհերատես, խիստ վտանգավոր եւ վերջնահաշվարկով կարող է լինել Հայաստանի Հանրապետության ազգային շահերին դեմ գնացող դավաճանական, եթե այս գործընթացից հետո Ադրբեջանը պատերազմ հայտարարեց, եթե այս գործընթացից հետո Ադրբեջանը հարձակվեց, այդ մարդիկ ինչ են ասելու, ինչ են ասելու մարդկանց։ Իրենք արդեն ասել են, որ չենք երաշխավորում, որ պատերազմ չի լինելու։ Եբա այդ հանգամանքով նշանակում է, դու գնում ես անգիտակցական դավաճանական արարքի կամ գիտակցված դավաճանական արարքի։ Ինչ է նշանակում, եթե դա մենք չվերցնենք Ադրբեջանի այդ ուլտիմատումը, չընդունենք պատերազմ կսկսի, այդ դեպքում Ադրբեջանը վաղը կարող է ասել Երևանը հանձնի, թե չէ պատերազմ է սկսելու։ Դուք առհասարակ պետական մտածելակերպ ունեք, դուք հասկանում եք պետությունը ինչ է։ Չէ նշանակում պատերազմի ահաբեկումներին խուսափելով, ուրեմն դուք ինքնիշխանություններ կտանեք, կպարկեցնեք Ռուսաստանի տակ։ Մի օր էլ ձեզ կհամոզենք, ասեն, որ Հայաստանում դե գիտեք ինչ, մերձավոր արևելյան տիրույթ է, Եվրոպան հեռու է, Միացյալ Նահանգներում իրավիճակ կփոխվի, եկեք պարկեք ռուսների տակ, մեկա պիտի պարկեք։ Գնալու եք պարկեք դուք, որտեղ դուք պետական մտածելակերպ չունեք։ Ինչ են նշանակում երաշխիք չունեմ, բայց գնում եմ այս քայլին։ Ո՞նց կարելի է այդպես արտահայտություն անել։ Ինձ համար սա անբացատրելի է։ Անբացատրելի տգիտություն է սա, որ ասում են պատերազմից խուսափելու համար մենք այս քայլին ենք գնում։ Փորձեք ճնշման մեթոդներ որոնել եւ գտնել մանավանդ, որ հիմա կա արևմտքի կողմից Ադրբեջանը ուղղակի սթափեցված է։ Եվ սա է միակ հանգամանքը, որ նա պատերազմ չի սկսում, ոչ թե ձեր սահմանազտման եւ սահմանագծման աշխատանքները։ Մի քիչ հաշվենկատ եղեք, չի կարելի հայ ժողովրդին խաբել, չի կարելի։ Գույցում լինի ակադեմիական գիտություն եւ ձեր նեղ ուղեղով որքան է կասկածի տակ դնեք ակադեմիական գիտությունը, ձեր փառասիրությունից համարեք, թե ձերը ճիշտ մտածելակերպն է, մերն էլ էքստրաօրդինար մտածելակերպ է։ Այդ նշանակում է, որ դուք ուղղակի բանից անտեղյակ եք։ Քանի տասնյակ գիրք ասեմ, գնաք կարդաք, ձեր մոխրությունը ցրեք։ Պարոն Սիմոնյան, ով դեմ է այս գործընթացին, նա կողմ է Ադրբեջանի հետ նոր պատերազմին, նա հրահրում է պատերազմը, նա նպաստում է նրան, որ Ադրբեջանը հարձակվի, ճարահատյալ գնանք, ասենք, Ռուսաստան հերթական անգամ մեզ թրկելու անվան տակ, արի եւս միտեղ դիրքավորվի։ Այսպես է իշխանության արձագանքը բոլոր նրանց, ովքեր քննադատում են իրենց, ինչպես Նիկոլ Փաշինյանն է ասում, պիլոտային սահմանազատումը։ Սա մելկապարանոց մեղադրանքներ են, մելկապարանոց մեղադրանքներ են։ Նույն կերպ կարող են մեղադրել, որ Հայաստանի Հանրապետության բոլոր նրանք, ովքեր որ դեմ են այս համաձայնագրին, ուրեմն նրանք պատճառ են հանդիսացել, չգիտեմ ինչ ասեմ, ուղղակի 88 թվականի երկրաշարժին, ասենք, նրանք պատճառ են հանդիսացել Հայաստանի Հանրապետությունում կոլաբորացիոնիստական ուժերի գալուն։ Այդ խեղկատակությանը եւ մարզմի հասնող մեղադրանքներն են, ոնց կարելի է այդպես բան ասել։ Ես էլ ասում եմ, բոլոր նրանք, ովքեր որ այս գործընթացը մեկնարկել են, կողմ են, որ Ադրբեջանը հերթական սադրանքը եւ հերթական շանտաժը կիրառի Հայաստանի Հանրապետության նկատմամբ։ Հիմա ո՞վ է պատերազմը սատարում։ Վաղնել անկլավներ է ուզելու, վաղնել այլ բաներ է ուզելու։
ինչքան ասես ուզելու է, ջերմուկից դուրս չի գալու, սոտքից դուրս չի գալու։ Հիմա մենք ենք պատերազմը սնուցում, թե դուք ձեր անպատասխանատու գործողություններով։ Ոնց կարելի է 30-ամյա շփման գիծը, ճակատը, ռազմաճակատը փլուզել։ Դա ռազմաճակատ է, դա սահման չի դեռ։ Իսկ ռազմաճակատները սողում են, փոփոխվում են։ Ռազմաճակատ չէր լինի, կդադարի ռազմաճակատ լինելուց կդառնար սահման, եւ եթե իմ ասած պայմանագիրը լիներ սեղանի եւ վավերացված լիներ երկու կողմերի միջև անկողմնակալ միջնորդի երաշխավորությամբ Միացյալ Նահանգների, դա լիներ, որևէ մեկս որևէ բան չենք ասի, որևէ մեկս, եւ հետո մեկ այլ կեղծիկ պարունակող հանգամանք էլ կա, ասում են օրինական ընտրված իշխանություն է։ Օրինական ընտրված իշխանություն դա չի նշանակում է, որ Հայաստանը որքի գլուխ է, ոնց ուզենան կարան խուզեն։ Օրինական ընտրված իշխանությունը պետք է հաշիվ տա իր նախընտրական ծրագրին։ Ինչ խոստումով է ընտրվել։ Եկեք բացենք, տեսնենք քանի տոկոսն է դրան ծառված։ Ոչ թե ընտրվելուց հետո խոստումներից ենկոմ սկսի պատմության դեմ զորաշարժվել, արժեհամակարգերի դեմ զորաշարժվել, հայոց ցեղասպանության մեծ եղերնի դեմ զորաշարժվել, Արցախի հայերին վերադարձը կասկածի տակ դնել, սահմանային փոփոխություններ անել, ես ինչ ինքնաթողություն է։ Ինչ եք ձեզ թույլ տալիս։ Ձեր հոր տնա մերձնա, դուք այսօր կակ վաղը գնալու եք, ինչ իրավունք ունեք դուք առհասարակ պետական տարածքների ձևափոխումների հետ առանց ժողովրդին հարցնելու, ինչ գործ ունեք մանավանդ, եթե փաստաթուղթ չկա։ Հլը էքստրաօրդինար իրավիճակով պայմանավորված կարող էիք ասել, հա դե, մենք պարտվել ենք պատերազմում, ժողովուրդ ջան, ստիպված ենք ենթադրենք 75 թվականի քարտեզով առաջնորդվենք, ահա թուղթը, խաղաղության պայմանագիրը։ Եվ այդ հանգամանքով, եթե դուք այդ պայմանագիրը ցույց չեք տալիս, ո՞նց եք դուք դեմարկացնում և դելիմիտացնում։ Ինձ համար սա ապշեցուցիչ հանգամանք է, և ես ուղղակի բացատրություններ չեմ գտնում, ոնց կարելի է այսքան անհերատես և ուղղակի Հայաստանի Հանրապետության քաղաքացիական հասարակության անվտանգությունը կասկածի տակ դնող քաղաքականություն իրականացնել։ Բայց Ալեն Սիմոնյանը վստահ է, որ Բաքուն ընդունում է Սյուների ցայն կողմ Հայաստանը, և դրանից լավ բան ըստ Ալեն Սիմոնյանի գոյություն ունենալ չի կարող։ Ալեն Սիմոնյանը երիտասարդ անձնավորություն է, չէ՞։ Մեր հասակակիցը կլինի մոտավորապես։ Մենք աշխարհի վրա շատ քիչ ենք ապրում, որ վստահություն հայտնենք այս կամ այն ժողովուրդների խոսքը պահելու մեջ և կամ չպահելու մեջ։ Ես խորհուրդ կտամ, որ այն մարդիկ, ովքեր որ նոր են ծնվել, թուրքի հետ չեն առնչվել, կարդան հին հիշատակումները թուրքերի մասին, Անդրանիկ Օզանյանի հիշատակումները, կարդան այլ ժողովրդների հիշատակումներ թուրքերի մասին, ու տեսեք նրանք իրենց խոսքի տերը կարողանում են կանգնել, թե ոչ։ Չեք կարող դուք անգամ, դուք միայն ձեր անձի վերաբերյալ կարող եք վստահաբար ինչ-որ մի բան պնդեք, այն էլ ոչ 100%-ով, գուցե և 99.5%-ով ձեր անձի վերաբերյալ, բա ուրիշ քաղաքակրթության, ուրիշ ժողովրդի, և այդքան նենք ժողովրդի, որ տարիներ շարունակաբար ցեղասպանության քայլեր է իրագործել, ո՞նց եք դուք տենց հաստատական երաշխավորում, որ նրանք ճանաչում են։ Այսօր ճանաչում է այդ ձեր տնգացյունը, վաղը չի ճանաչի։ Վաղը սյունը հավաքած գալու է ավելի առաջ, ու այդ սյունը ուրիշ նշանակությամբ օգտագործի։ Ո՞նց կարելի է վստահություն, վստահ խոսք ասել թուրքի նկատմամբ, որի հետ փաստացի դուք պատերազմի, դուք անգամ չգիտեք, որ դուք պատերազմի մեջ եք գտնվում Ադրբեջանի հետ, չգիտեք, որ Ադրբեջանը ձեր նկատմամբ հիբրիդային, կոգնիտիվ պատերազմ է մղում, գիտակցական պատերազմ է մղում, որի տարերից են կիբեր պատերազմը, որի տարերից է տեղեկատվական պատերազմը, որի տարերից է հոգեբանական պատերազմը, ձեր դուք պատերազմի մեջ եք գտնվում, առհասարակ գիտեք, ուշքի եկեք։ Եվ այս պատերազմը շարունակական պատերազմ է, դուք ամեն օր տեսնում եք Երևանում, դուք որևէ քայլ չեք անում, որ կարողանաք այս պատերազմով պայմանավորված ռիսկերը նվազեցնել։ Ինչի մասին է խոսքը, հարգելիներս։ Դուք ոչ կարողացել եք Ադրբեջանի ռազմավարական դաշնակցի կանաչ մարդուկներին հավաքեք Հայաստանի Հանրապետությունից արտաքսեք, ոչ կարողացել եք Հայաստանի Հանրապետության իմունային համակարգը բարձրացնող
միջպետական Հայաստան-Ռուսաստան 30-ից ավել պայմանագրերի որոշ կետեր գոնե դենոնսացնեք։ Ենթադրենք երկաթուղին իրանցն է, բայց այն կետը, որը որ արգելում է նոր երկաթուղի կառուցելը, հանեք։ Նորը կառուցեք, իրանցը կմնա քփթի, իրանք ինքնուրույն կհրաժարվեն։ Նոր գազամուխ գցելու եւ այդ գցելու պարագայում Գազպրոմի ենթակայության տակ գտնվել անցնելու կետը հանեք, որ նոր գազատար 720 միլիմետրանոցի փոխարեն ավելի խոշոր տրամաչափի գազամուխ կարողանակ 1200 միլիմետրանոց կարողանակ կառուցել, որով տարածիկ երկիր կդարձնեք Հայաստանի Հանրապետություն։ Ինչքան գործ կա անելու։ Նայեք Մոլդովայի փորձը, նայեք Հայաստանի փորձը, առնելու շուրջ։ Ինչ դե հիմա այդ գազի հետ կապված հիշեցի, Ալեն Սիմոնյանը նաև ասում էր, քննարկում մտածում են այդ ուղությամբ, հա, Ադրբեջանից գազ առնելու հետ կապված։ Խաղաղության պայմանագիրը կնքեք, ինչ ուզում եք արեք, առևտուր զարգացրեք։ Խաղաղության պայմանագիր չկա, թշնամուս ո՞նց ես գազ առնում։ Քո փողով ուզում ես զինես քո թշնամուն։ Խաղաղության պայմանագիր չկա, արթնացեք։ Ինչ դեմարկացիա, դելիմիտացիա, ինչ առևտուր փոխադարձ։ Խաղաղության պայմանագիրը ցույց տվեք ինձ։ Չունեք, որտեղ Ադրբեջանը մերժել է, նախաձեռնել է խաղաղության պայմանագրի շուրջ բանակցություններ, Ադրբեջանը մերժել է։ Բայց այդպիսի պետության հետ դուք ի՞նչ պայմանավորվածություններ եք ուզում գալ։ Պարոն Սիմոնյան, այսպիսի մեկնաբանություններ կան, ասում են, բա ի՞նչ եք ուզում, Ալիևը հաղթել է եւ պետք է հա կոպիտ ասած ինչ որ տեղել հայկական կողմը հարմարվի, թե այդ սահմանազատում եւ սահմանագծումը ինչպես է իրականում։ Հետո ի՞նչ հաղթել է, հետո ի՞նչ հաղթել է, գնանք սարից գցենք մեզ։ Հաղթել է, այդ հենա հարցը հաղթել է, թե մենք պարտվել ենք։ Դրանք տարբեր բաներ են։ Հաղթելը, երբ որ դու հավասարարժեք օբյեկտիվորեն ինքնապաշտպանական բոլոր տեսակի միջոցառումները գերազանցիկի նման կատարում ես, ինքը գալիս է իր զորեղությամբ տալիս, ջարդում, քշում, հաղթում է։ Բայց ուրիշ խնդիր է, որ ինքը գալիս է, հարվածում է քո դարպասներին, քո ներսում ոչ մի բան ու հապաճած եւ հավասարարժեք չես կատարում եւ կատարած նախապես չես լինում, ինքդ քո ապիկարության պատճառով ես պարտվում։ Ես իհարկե այս պատերազմի պարտությունը այդքան չեմ կապում Նիկոլ Փաշինյանի հետ։ Նիկոլ Փաշինյանը իր մեղքի բաժինը ունի, որ երկու տարվա ընթացքում չփորձեց մի քիչ մաքրություն անի զինված ուժերում։ Ընկավ ինչ-որ անիմաս դատավարությունների մեջ։ Հավատաց, որ Ռուսաստանը հավասարակշռիչի դերակատարությունը կշարունակի կատարել։ Իրավունք չուներ հավատալու։ Եթե եկել դարձել ես երկրի ղեկավար, դու պետք է թերահավատություն ունենաս։ Կլաուզովից կարդացեք։ Երբևիցե չի կարելի դյուրը հավատ լինել, առավել եւս օտար պետությունների ասացներին։ Դու քո երաշխիքները ժողովրդական լեզվով ասած դու քո ստրախովքան պետքա տեսնես։ Հիմա, բայց 30 տարի շարունակ մեր ապիկար իշխանությունները չեն պատրաստել, չէ՞, մեր պետությունը օբյեկտիվորեն հայ ժողովուրդը չի պարտվել։ Սուբյեկտիվորեն է պարտվել։ Տարբեր մակարդակներում պետական դավաճանությունների չափազանց շատ քանակությամբ ամեն օր լսում ենք, չէ՞, ինչքան պետական դավաճանություններ կար, հերոստացույցով ասում էին։ Հիմա ենթադրենք հաղթել, հետո ի՞նչ։ Հետո ի՞նչ։ Դե հաղթողը դիտի, ասում եմ, երկիրը պետքա փաթեթավորես, վրեն բանտիկ դնես, ուղարկես իրանց։ Պարտվել, պարտվել է։ Կարողացել է ժամանակ ձգես միջև այսօր։ Վերախաղարկի։ Այս ժամանակ էս ձգե միջև այսօր։ Այս ինչ հոգեբանություն է։ Ժամանակը ձգել ես, հիմա ուրիշ տեսակարար կշիռում ես։ Հիմա արդեն քո հետ չեն կարող այդպես խոսալ, ոնց որ խոսում էին 2020 թվականի դեկտեմբերին եւ խոսում էին 2021 թվականի եւ անգամ 2022 թվականին։ Վերախաղարկի իրավիճակը, դա հիմք չի, ի՞նչ է նշանակում պարտվել է։ Ժամանակը ստացվել, որ ձգել եք, եղբայր, տեսակարար կշիռը փոխվել է։ Փոխի իրավիճակը, մի կապիտալիզացրու պարտություն, ինչ ես փաթաթում, ինչ ես ժողովրդին փաթաթում կաստրացված մի պետություն, որը ապագայում իր հնարավորություն չի ունենալու իր տեսակարար կշիռը շարունակաբար ավելացնելու։ Իսկ Ադրբեջանը ստանում է այդ հնարավորությունները։ Ա քո տաղանդը ո՞րն է, որ դու պետք է այդ պարտությունը կապիտալիզացնես։
Կոտաղանդը այն կլինի, որ դու այսքան ժամանակ ձգել ես, որ կարողանաս բերես հասցնես մի իրավիճակի, որը Ադրբեջանի համար անհնարինության կետ է, որ քեզ իրական պարտություն հասցնի վերախաղարկելու համար։ Ոչ մի սերունդ, ոչ մի սերունդ հնարավորության պարագայում իրավունք չունի որոշում կայացնի մյուս սերունդների տեղը։ Տեսնեք ինչպիսի ցինիկ եւ լկտի արտահայտություններ է անում Իլհամ Ալիևը։ Չոր Արարատ լեռան սիմվոլներից է խոսում, ինչ որ չգիտեմ ինչ, նոյեմբերի 9-ի փաստաթուղթը հիշատակում են հանգամանքում, երբ որ Արցախ չկա, Արցախը հայերին ցեղասպանել են, բոլոր մեր կոթողները ոչնչացնում են։ Մի օր որ վերադառնանք, իսկ մենք վերադառնալու ենք, տենալու ենք Գանձասարի վրայի այդ նախշերը քերել են։ Մենք վերադառնալու ենք, մի օր տեսնելու ենք, որ քերել են։ Ու դա մեր ճակատին դաջված ցեղասպանության զոհ գնացած երևարված հայ կնոջ դաջվածք է, բոլորին նշում էին այդպես, չէ՞։ Պարսիմոնյան, բայց դա կնշանակի պաշտոնապես օրինակ պատերազմ հայտարարել Ադրբեջանին, որովհետև ճանաչել է Հայաստանը, ճիշտ է, դա հայտարարության մակարդակով է եղել, դեռ փաստաթղթավորված ոչինչ չկա, բայց եթե այս տեմպերով գնան եւ այդ փաստաթուղթն օրինակ ստորագրեն, ապագայում ձեր նշած վերադարձը նշանակելու է պատերազմ հայտարարել Ադրբեջանին։ Նարեկ ջան, ես քիչ առաջ բացատրեցի, որ մենք պատերազմի մեջ ենք, չէ՞։ Պատերազմի մեջ գտնվելով հանդերձոց է պատկերացում նորից պատերազմ հայտարարել։ Խաղաղության պայմանագիր չկա։ Իսկ եթե խաղաղության պայմանագիր լինի իմ ասած ձևերով, Հեռային Ղարաբաղի ազգաբնակչությունը կվերադառնա թեպետ եւ Ադրբեջանի կազմով, բայց լայն հնարավորություններ ստացվեց, որ վերադարձան։ Մենք էլ կայցել ենք հայաբնակ Արցախ։ Կգնանք կտեսնենք այդ խարանը եւ այլ եւ այլն։ Իսկ եթե խաղաղության պայմանագիր այն ու ամենայնիվ չի ստորագրվելու, միևնույն է պատերազմի մեջ ենք։ Ում ինչ պատերազմ է հայտարարում։ Հայաստանը Նիկարագուայային պատերազմ է հայտարարել կամ հայտարարում, որ նեյտրալ պետություն է, որ մենք որևէ կերպ ոչ մի խնդիր չունենք։ Մենք խոսում ենք մի երկրի հետ, ում հետ որ դուք խաղաղության մեջ չեք, պատերազմի մեջ եք։ Իհարկե Հայաստանը պատերազմ չի հայտարարում, Հայաստանը ինքնապաշտպանվում է։ Աներկբաորեն, այլ կարծիք այստեղ չի կարող լինել։ Չի պաշտպանվում միայն մերելը։ Իսկ մերելները ձայնի իրավունք չեն ունենում, տանում թաղում են ուղակի։ Պարոն Սիմոնյան, դուք ինչ եք կարծում, այստեղ խնդիրը այն է, որ օրինակ Նիկոլ Փաշինյանը որոշել է Հայաստանի տարածքներից հանձնել Ադրբեջանին, թե այստեղ խնդիրը այն է, որ այդ տարածքները տալով Ադրբեջանին չի երաշխավորում Ոսկեպար, Տիրանց, Բաղանիս եւ մյուս գյուղերի բնակիչների, ինչպես նաեւ ընդհանրապես Հայաստանի անվտանգությունը։ Հարցը չհասկացան, Արեք ջան։ Կան մեկնաբանություններ, հա, թե իշխանության կողմից, թե քարտեզագետների կողմից, որ այդ տարածքները սովետական քարտեզներով պատկանում են Ադրբեջանին, եւ կան մեկնաբանություն ենք սովետական։ Եվ ասում են, որ հա դա պետք է օրինակ վերադարձվի իրենց, բայց ինչի՞ է պետք։ Որովհետև օրինակ Ռուբեն Գալչյանն ասում է, որ Կովկասյան բյուրոյով դա որոշվել է, որ Ադրբեջանինն է եւ հիմքը դա է, Հայաստանը դրա շուրջ է բանակցում։ Հայաստանը բանակցել համաձայնության եկել է քարտեզի շուրջ։ Բայց եթե չեն եկել, այս գործընթացը ինչով է սկսվել։ Հենց բա հարցը դրանումն է։ Ասում են, որ քարտեզի շուրջ բանակցությունների են եկել, բայց որ բանակցությունների են եկել քարտեզի շուրջ, այդ ո՞նց է, որ այդ գործընթացի մեջ կետ կա, որը հնարավորություն է տալու Ադրբեջանի սոտքից եւ ջերմուկից դուրս չգա։ Այդ ո՞ր քարտեզի շուրջ են բանակցել, որտեղ սոտքն ու սոտքի այդ մատույցները եւ ջերմուկի մատույցները պատկանել է Ադրբեջանին։ Չի, անգամ 75 թվականի քարտեզով այդպես չի եղել։ Անգամ 75 թվականի քարտեզով այդպես չի եղել։ Ռուբեն Գալչյանը ինչ ասում է, ճիշտ է ասում, նա եզակի քարտեզագետ է, եզակի պրոֆեսիոնալներից, բայց այդ մարդու խոսքերը պետք է ճիշտ մեջ վերել։ Նա ներկայացնում է ԽՍՀՄ տարիների 75 թվականի քարտեզով, որ այդ տարածքները պատկանել են Ադրբեջանին, բայց 75 թվականի քարտեզը ֆիքսված է։ Եթե ֆիքսված լիներ տրամաբանությունը, ո՞րն էր սկսել Տավուշից։
Եթե ֆիքսված լիներ, տրամաբանություն կլիներ սկսել Վայոց ձորից եւ Սյունիքից եւ Գեղարքունիքից։ Որտեւ Ադրբեջանը եթե ֆիքսել, այլ ընտրանք չունի, որ այդ տարածքներից դուրս չգա։ Չեն ֆիքսել, Նարեկ ջան։ Հետևաբար այդ տարածքները եւ այդ սահմանագիծը դա ռազմաճակատ է։ Այնինչ որ հիմա տեղի է ունենում, դա ռազմաճակատի թուլացման աշխատանքներ են տեղի ունենում, եւ այդ գյուղերը ադրբեջանական չեն, այլ վիճելի են։ Վիճելի գյուղեր են։ Այն երբ որ խաղաղության պայմանագիրը կլինի եւ այնտեղ 75 թվականին քարտեզը ֆիքսված կլինի, բոլոր կողմերն աներ բաուրեն դրա տակ կվավերացնեն, այդ ժամանակ վիճելի չի լինի, կհամարենք նրանցը, կտանք նրանց։ Բայց ես երաշխիք չունեմ, որ այդ տարածքներում զիջում անելուց հետո ես Ջերմուկի մատույցներուն չեմ տեսնելու նրանց դրոշները մեծ ահռելի Ջերմուկի չափով։ Չեք ամաչում, այտենց գործընթացների մեջ եք մտնում էլի։ Ինչ առանց երաշխիք գործընթացների սա ի՞նչ է, վարձով բնակավար բնակարանա, ի՞նչ է, հսա հայրենիքի հետ կապը կտրում եք պետականության ու հետո էլ սկսում եք խոսել իրացիոնալ եւ ռացիոնալ հանգամանքներից։ Հետո էլ կասեք դե բերեք հայրենիքի հետ իրական իրողությունները պետությունը տարանջատենք, մեզ Ավստրալիան տեղ են տալիս։ Պատմության հետևից շատ մի ինգեք, ամեն դեպքում գոնե այնտեղ խաղը եւ անվտանգ կապրենք։ Ո՞նց կարելի է այդպիսի մտածելակերպ ունենալ։ Պարոն Սիմոնյան, խաղության պայմանագիրը կնքեն, այսինքն զուտ նրա շուրջ, որ չեն հարձակվում, ռազմական գործողությունները դադարեցվում են եւ նոր սահմանները հստակեցնեն։ Այո, ես 5 կետ նշանակեցի, թվեցի, որոնք ունեն տասնյակ ենթակետեր, եթե չասենք 100-ավոր ենթակետեր։ Տասնյակ ենթակետներ եւ հա մի անգամ 10-ը ենթադրենք միկրոկետեր։ Այդ 5 կետերը պետքա լինեն։ Ուժի բացառում, ազգաբնակության խաղաղության պատրաստում երկուստեք, դա գերիների փոխանակում է ենթադրում եւ անհետ կորածների մասին տեղեկատվության տրամադրում եւ լիարժեք բոլոր տեսակի դատապարտվածների փոխանակում։ Լեռնային Ղարաբաղի ազգաբնակության վերադարձ իրենց պապենական բնորան։ Սա երկրորդ կետով է ընդհանրապես բոլորը։ Ժողովրդներին խաղաղության պատրաստելու կետով։ Երրորդը՝ դիվանագիտական առաքելությունների հիմնում երկու պետությունների մայրաքաղաքներում։ Սա երրորդն էր։ Չորրորդը՝ ամբողջ պետական սահմանի պարագծով 1 ապա ռազմականացված իրավիճակ, թեթև սպառազեն տեսադիտարկող մոնիտորինգային սահմանապահ ուժերի տեղակայումով։ Եվ 5-րդը քարտեզ։ Այդ 5 կետը, 5 կետ Հայաստանի Հանրապետության իշխանությունն է։ Դուք ունեք 5 կետի շուրջ բանակցելու գործ։ 5 կետ։ Այդ կետերը խաղաղության բազիսներն են։ Յուրաքանչյուր այդ կետի շուրջ, եթե Ադրբեջանը համաձայնության չի գալիս, խաղաղության բուրգը փշրվում է։ Այդ նշանակում է, որ այդ պետությունը շարունակում է պատերազմի դեմ։ Ամենից շատ պարզ է։ Կամ գալիս եք համաձայնության այդ 5 կետերի վերաբերյալ, գալիս է խաղաղության ժամանակաշրջան, սկսում եք դեմարկացնել եւ դելիմիտացնել, շփվել, ենթակառուցվածքները արգելափակել, տնտեսական համագործակցության հնարավորություններ ստեղծել, անգամ այդ ձեր ասած գազը, առևտուր անել, գնալ գալ, կամ եթե չի ստորագրում, իմանում եք, որ ռազմաճակատը բախում է լինելու, պատրաստվեք։ Ամեն դեպքում դիվանագիտությունը եւ խաղաղությունը խարսխվում են զինված ուժերի վրա։ Ամեն դեպքում խաղաղությունը եւ դիվանագիտությունը հենվում են մարտունակ եւ պաշտպանունակ պետությունների ներուժների վրա։ Խաղաղություն լինի, խաղաղություն չլինի, մենք դատապարտված ենք հզոր բանակ ունենալու տարածաշրջանում։ Տարածաշրջանն էլ ոչ թե այդ խորթային միության վերապրուկ համարվող 3 երկրներն են, այլ տարածաշրջանը՝ մերձավոր արևելքը։ Աչքներս լայն բաց անենք։ Մերձավոր արևելքում հսկաներ էլ կան։ Ես նկատի ունեմ տարածաշրջանի մարտունակ բանակներից մեկը, եթե ոչ ամենամարտունակը պետք է ունենանք։ Ու թող խաղաղություն լինի, ով չի ուզենա։ Ընդ որում այդ պարագայում շատ ավելի հեշտությամբ մենք խաղաղության կհասնենք։ Բայց տարածաշրջանում պետություններ կան, որոնք օրինակ Իրանը, Թուրքիան, ինչ որ առումով Ադրբեջանը սեփական ռազմարդյունաբերությունն ունեն իրենց հա օգտակար հանոցաների եւ այլնի տնտեսության հաշվին, մենք ինչպես ենք իրենց հետ ոտք մեկնելու։ Շատ հասարակ։
միայն նավթագազային հումքը չի, որ հնարավորություն է տալիս տեխնոլոգիական թռիչքի։ Իսրայելը չունի, չէ՞ դա։ Իսրայելը անգամ խմելու ջուր չունի։ Տեսնու եք ինչ տարածաշրջանային գործոն է, 19,000 քառակուսի կիլոմետր տարածք է զբաղեցնում, 19,000 500 վրանների երկիր, քաղցկեղի նման ընկավ Պաղեստինի մեջ, կամաց-կամաց կերավ մեջից, հետո Պաղեստինի կաշին պատրվեց, դուրս եկավ մեջից Դավիդի աստղը։ Բահրյաները կարողանում են անեն, հայերը չեն կարողանում, ուրիշ ժամանակ կփորձենք գլուխ գովել, թե մենք ինչքան մեծ ինտելեկտուալ հնարավորություններ ունեցող ժողովուրդ ենք։ Իրոք այդպես է։ Հələ ուրեմն մենք չենք կարողանում մեր ինտելեկտուալ հնարավորությունները ծառայեցնել ինքներս մեզ եւ կառուցենք տարածաշրջանի ամենաարդյունավետ պետություններից մեկը, պաշտպանունակ։ Փոխվում են ժամանակները։ Մերձավոր արևելքում ամենախոշոր խմելու ջրի ռեզերվուարը Սևանա լիճն է։ Տեսեք ինչ եմ ասում, մերձավոր արևելքում ամենախոշոր քաղցրահամ խմելու ջրի ռեզերվուարը Սևանա լիճն է։ Այս պատերազմը նաև Սևանի համար է, ուշադրություն դարձրեք։ Սևանի համար, այսինքն կարող է ինչ-որ մարտական գործողություններ լինեն։ Արեք ջան, նոր եք վերադարձել Հայաստանի Հանրապետությունը, ի՞նչ նշանակում կարող է մարտական գործողություններ լինել։ Ամենուր ասում ենք, որ մենք պետք է լայնածավալ պատերազմի պատրաստվենք։ Ամենուր ասում ենք, լայնածավալ պատերազմի պետք է պատրաստվենք, այո։ Սևանա լիճը, ընդ որում ադրբեջանցիները իրենց լեզվով արդեն անվանում են, եւ ինչպես նաեւ բոլոր Հայաստանի Հանրապետության բոլոր տարածքները։ Մենք ինչ-որ զուգահեռ իրականություններում ենք ապրում։ Այսա հենց կոգնիտիվ պատերազմն է։ Նրանք ստեղծել են այլընտրանքային իրականություն եւ որոշ մարդկանց համոզել են այդ այլընտրանքային իրականության մեջ։ Եվ ցավոք սրտի կարևոր մարդկանց են համոզել այդ այլընտրանքային իրականության մեջ։ Եվ պարոն Սիմոնյան, ըստ էության այս իրավիճակում ինչ հիմա անում է իշխանությունը, ըստ էության չենք էլ կարող օրինակ հիշել 26 թվականի քարտեզը, որով Հայաստանի տարածքային ամբողջականությունը 32,000-ի էր հասնում։ Մոռացեք։ Այս ինչ որ այն ինչ որ անում է իշխանությունը, ես խիստ կասկածում եմ, որ անգամ 75 թվականի քարտեզն եք մենք կարողանալու ֆիքսել։ Ես դրա համար ասում եմ, ես պատահական չեմ ասում, որ սա հարկածախնդիր քաղաքականություն է։ Ամենուր բացատրում եմ։ Թող լսեմ եւ գուցե եւ տեղ կհասնի որոշ մարդկանց։ Ամենուր բացատրում ենք ռիսկերը, ոչ միայն ես, շատ շատերի իմ գործընկերներից, որ բացատրում են ռիսկերի մասին։ Սա հարկածախնդիր քաղաքականություն է։ Չի կարելի գնալ հարկածախնդրության։ Սա ռուսական ռուլետկայի նման մի բան է։ Ոնց կարելի է այս իրավիճակում դա խաղալ։ Հավանականությունը, որ սա կտանի խաղաղության, չափազանց քիչ է։ Պարոն Սիմոնյան, Ալիևը Միչանսկի, Արարատի եւ այլ թեմաների մասին խոսեց Մոսկվայից հետո, դուք ինչ եք կարծում, օրինակ նոեմբերի 9-ի այդ տխրահրճակ կետը, Զանգեզուրի այսպես կոչված Միչանսկը Ռուսաստանի դրտմամբ է լի հերթական անգամ Ալիևը առաջ բերում։ Այո, սա ռուս-ադրբեջանական օպերացիա է, հատուկ օպերացիա Հայաստանի հանդեպ։ Կրկին եւս մեկ անգամ ուշադիր։ Հատուկ օպերացիա է, այս որ ասում եմ ուշադիր, ձեզի նկատի չունեմ, էլի, մեր եթերի ընթացքում մեզ ունկնդիրներին մանավանդ առավել եւս շեշտում եմ, որ բարձրաստիճան պաշտոնատար անձիկ լսեմ, էլի, թե չէ դուք շատ լավ դիրապետում եք իրավիճակին։ Սա ռուս-ադրբեջանական օպերացիա է Հայաստանի Հանրապետության հանդեպ։ Հայաստանի Հանրապետության հանդեպ օպերացիա է։ Արդեն այս հանգամանքը ձեզ պետք է համոզի, որ դուք խաղաղության ճանապարհի վրա չեք կանգնած եւ փշրում եք առաջնագիծը։ Պարոն Սիմոնյան, այս հարցազրույցը նայողները, այդ հիշեցիք Պաշտոնյաներին, կասեն հա դուք
պատասխանատվություն չեք գրում, դուք կարող եք ընդհանրապես այն մարդիկ, ովքեր այս մտքերն են հնչեցնում, որ պետք է գնանք, վերցնենք, պահանջենք, մերն է եւ այլն, կարծեմ դուք պատասխանատվություն չեք գրում, դուք կարող եք այդպիսի մեկնաբանություններ անել, դուք այս մեկնաբանություններին ի՞նչ հակադարձում ունեք։ Բացարձակ հակադարձելու բան էլ չկա, նույնը կարող եմ ասել, բա այդ ձեր քաղաքականության, անգործության կամ սխալ քաղաքականության պատասխանատվությունն էլ ես չեմ կրում, դուք եք էլի կրելու, բայց ես բարձրաձայնում եմ, չէ՞, որ ձեզ հետ պահեմ, որտեղ ես նավակի մեջ բոլորս ենք, ես, իմ ընտանիքը, իմ ընկերները, ես իմ ճակատագիրը Հայաստանի Հանրապետության հետ եմ կապում։ Եթե դուք տապալվեցիք, նավակը խորտակվեց, բոլորս ենք ջրահեղձ լինելու, ի՞նչ է նշանակում պատասխանատվություն չեք կրում։ Ոչ մի փորձագետի նման մեղադրանք չեն կարող ասեն։ Մենք պակաս ռիսկի չենք դիմում, ինչքան որ դուք, որտեղ դուք գտնվում եք ղեկին այն նավի, որտեղ ես եմ գտնվում։ Դուք ավելի պակաս պատասխանատվություն չեք կրում, քան սահմանին կանգնած զինվորը, որի թիկունքում ռուսական այդ մարդուկներին չեք կարողանում հավաքել։ Եվ հիշեք, ու միշտ պատասխան տանք այս հարցին, ձեր անգործությունը եւ սխալ գործողությունները կարող են ողբերգական հետևանքներ առաջացնել Հայաստանի Հանրապետության համար, որը ձեր մտածելակերպով կրկին դրանց համար ես անձամբ պատասխանատվություն չեմ կրում, բայց դուք կրում եք պատասխանատվություն, հետեւաբար բարեկամաբար ընդունեք իմ խորհուրդները եւ ձեռը պահ մնացեք, որտեղ ձեր մտածելակերպը արդյունք չի տվել, այս 3 տարի է արդյունք չի տալիս, շարժվեք մասնակիցների մտածելակերպով, ձեր էգոն դրեք մի կողմ, ձեր գիտելիքները բավարար չեն։ Պարոն Սիմոնյան, արդյոք մենք կտեսնենք, որ Տավուշից ռուսական 102-րդ ռազմաբազայի հենակետը Տավուշից դուրս է գալու, թե ոչ Նիկոլ Փաշինյանն էր անցած շաբաթ լուրի կատարած աշխատանքի այն այցի ընթացքում այդ մասին հայտարարել, դուք էլ մի քանի անգամ ձեր խոսքում շեշտեցիք, որ պետք է նրանց հանել։ Այս խոստումը իշխանության կյանքի կոչվի, թե ոչ։ Գախված է իշխանություններից, չգիտեմ։ Հիմա ոչ միայն Տավուշում, բա ներքին հանդում, բա Մեղրիում, ձևը ասել են ոնց է լինում, Հայաստանի Հանրապետության պաշտպանության նախարարությունը մեկ էջանոց պաշտոնական դիմում խնդրանք է հղում Ռուսաստանի Դաշնության պաշտպանության կամ ծանուցում, դիմում խնդրանք է, չէ, ծանուցում Ռուսաստանի Դաշնության պաշտպանության նախարարությանը, առայն որ շնորհակալ ենք ձեր ներգրավվածության, մեր կայունություն ապահովելու համար, այժմ Հայաստանի Հանրապետության զինված ուժերը այդ գործառույթները վերցնում է իր վրա եւ խնդրում է, որ միջև մայիսի 1-ը ձեր այդ տեղակայված ուժերը տեղափոխվեն Գյումրի 102-րդ ռազմաբազա, շեշտելով, որ մայիսի 1-ը վերջին օրն է այդ ուժերի տեղակայման համար։ Մայիսի 1-ը գալիս է, ոչինչ չեն անում, արդեն ծանոցում են ուղարկում հենակետերի հրամանատարներին, մեկ շաբաթվա ընթացքում ազատեք, մեկ շաբաթվա ընթացքում չեն ազատում, զինված ուժերը գնում է, զինաթափում են բոլորին եւ ուղեկցում են հատուկ մեքենաներով 102-րդ ռազմաբազա։ Սա է ձևը, ուրիշ ձև չկա։ Իսկ ինչու ոչ մի անգամից Հայաստանից դուրս, եթե կսկսեն հանկարծ ընդեղ գործողություններ անել, ենթադրենք ընդդիմանալ, քաշքշել, ծեսկրտուկ, գուցե եւ կրակոց, ինչ որ հավանական է, այդ դեպքում բոլորի փաթեթավորում են, նստեցում են ինքնաթիռներ եւ Հայաստանին մաքրում են օդը իրենցից։ Իսկ եթե չեն ընդդիմանա, կգնան 102-րդ ռազմաբազա, 102-րդ ռազմաբազայի հաշիվները կարելի է 1 տարվա ընթացքում մաքրել։ Մեզ հլը որ պետք է, որ մեր մարմնի մեջից այդ օտարացին մարմինները հանել տեղայնասեր մի մասում, հետո մի հատ ընդհանուր վիրահատական միջամտությամբ առհասարակ ձևավորվել, ձերբազատվել այդ քաղցկեղից։ Եվ վերջում, պարոն Սիմոնյան, ներքաղաքական իրավիճակը ինչպես է գնահատում, այդ տարբեր տեղեր բողոքի ակցիաներ կան Տավուշում, Երևանում եւ Հանրապետության մյուս բնակավայրերում փոքր մասշտաբի լինում են։
քաղաքական ակցիաներ եւ ի՞նչ է կարծում, պետք է իշխանություն փոխվի այս փուլում թե ոչ։ Իշխանությունները, որ պետք է փոխվեն, դա աներկբա է, բայց օրինական ճանապարհով, համանդրական ճանապարհով, այո։ Եթե հերթական ընտրությունը լիներ 24 թվականին, ինչքան շուտ փոխվեր, այդքան լավ։ Ինչքան շուտ փոխվեր իհարկե այս փուլում։ Էնպես չի էլի, որ ճգնաժամային իրավիճակում իրանք այնքան փայլուն հակաճգնաժամային քաղաքականություն են անում, որ ասենք լավ, բերեք ձեր չտանք միջև որ կայունացվի։ Անհապաղ պետք է փոխվել, բայց ցավոք սրտի անհապաղի համար համանդրա իրավական հնարավորություն դեռևս չկա։ Օրինական ճանապարհով պետք է փոխվի իշխանությունները, մարդկանց բողոքի ակցիաները ես համարում եմ օրինաչափ։ Այդ բողոքի ակցիաներում կոլաբորացիոնիստների եւ լրտեսական դասակարգի եւ աղտեղությունների մասնակցությունները կրկին Հայաստանի Հանրապետության ներկայիս իշխանության պատասխանատվության գոտում է, որևէ մեկը թողչասի բողոքի ակցիա է կանցկացնում, ուրեմն դուք բան եք, 5-րդ շարասյուն եք։ 5-րդ շարասյունը շուտով էսա կդառնա ներկայիս իշխանությունը, որը որ չի մաքրում Հայաստանի Հանրապետությունը 5-րդ շարասյունից։ Եթե չես մաքրում, ուրեմն ինքդ քեզ ձեռք չես տալիս։ Հերիքա սրան նրան 5-րդ շարասյուն ասեք։ Մաքրեիք, պրծնեինք մենք դրանցից։ Չեք մաքրել, ուրեմն իրավունք չունեք աջուձախ շպրտեք դեսուդեն, որ դուք 5-րդ շարասյուն եք կամ ինչ եք կամենեք։ Մարդկանց բողոքի ակցիան համարում եմ օրինաչափ, բայց իշխանությունների փոփոխությունը պետք է լինի օրինական ճանապարհով։ Հեղափոխություն չի կարելի անել հիմա։ Արտակին միջամտություն կա թե ոչ ներքաղաքական այս գործընթացներին։ Բայց 40 րոպեա ինչի մասին ենք խոսում։ Հայաստանի Հանրապետությունը ռուս-ադրբեջանական հոգեբանական կոգնիտիվ պատերազմի մեջ է։ Կոգնիտիվ պատերազմները դրան գիտակցական պատերազմներն են, որի մեջ մտնում են հոգեբանական, տեղեկատվական, կիբերպատերազմները։ Իհարկե մի քանի ֆրոնտով աշխատում են։ Այո, միջամտություն կա։ Շնորհակալություն արձազրույցի համար, պարոն Սիմոնյան։ Շնորհակալություն։